Նամակը գրվել է Գեհենի Առաքելի կողմից 2017 թվականի նոյեմբերի 3-ին։ Ճիշտն ասած, այս անգամ որոշեցի նամակս անձամբ քեզ գրել, որովհետև վստահ եմ, որ մեծ ուշադրությամբ կարդալու ես այս տողերը։ Ավելի ճիշտ այն կարդալու են քեզ համար, որովհետև դու այնքան անգրագետ ես, որ ընդունակ չես որևէ բան կարդալ։ Բաց նամակ գրելու վարպետ չեմ, ինչպես քո Դուքյանի Սարիկներն ու Վարդան Դևրիկյանները, սակայն լավ գիտեմ, որ նամակը հասնելու է ոչ միայն քեզ, այլ քո հաստագլուխ թուլեքին ևս։ Ինչու ես կարծում, որ դու խելացի ես և արժանի գովասանքների։ Միթե չես տեսնում, որ այն ջանքերը, որոնք գործադրում ես, անտեղի են ու անիմաստ։ Ինչու ես կարծում, որ մարդիկ տառապում են հիշողության կորստով կամ ունեն հավի հիշողություն ինչպես դու։ Մի մոռացիր, որ ողջ կյանքում մնացիր փնթի կռազի շոֆեր, չնայած անգամ այն դեպքում, երբ համազգեստիդ դրեցին գեներալի ուսադիրներ։ Լսիր, տիկոս, կարծում եմ միայն այդպես քեզ ընկալելի կլինի, որովհետև ծանոթ անունը գոնե կհիշեցնի քո ով լինելը։ Գյումրեցիներին ուղված քո բաց նամակը պատիվ եմ ունեցել լինելու առյուծ գյումրեցիների հրամանատարը, Մանվել Գրիգորյան, ուղղակի ծիծաղելի է։ Կարծում եմ դեռ առիթ կլինի լավ ծիծաղելու։ Ինչ է փառքի բարձունքը քեզ այնքան է կուրացրել, որ արդեն շատ հեռու ես գնացել, չնայած միշտ էլ կույր ես եղել, և հոգով և մտքով, ինչպես քո ոչ լոտ քավոր Վազգենը։ Սակայն մոռանում ես, որ քեզ ճանաչողները շատ են ու դեռ կենդանի։ Մտածում ես, որ այնքան խելամիտ ու տաղանդավոր ես, որ արդյունքում ինչ-որ փորձում ես անել, հակառակն է ցույց տալիս։ Ինձ արդեն հայտնի է ոչ միայն քո անցյալն ու ներկան, այլև քո ապագան ու վախճանը։ Դու տեղյակ չես անգամ, որ մարդիկ իրենց կյանքում թողնում են հետագիծ, ու այդ հետագիծն անգամ իրենց կյանքից հետո էլ դեռ մնում է։ Այնպես որ քո կյանքի հետագիծը արյան ու արցունքի շնորհիվ է եղել։ Այդ պատճառով մի գեղեցիկ օր դու դեռ պատասխան ես տալու։ Դու գիտես, թե կյանքն ինչ դաժան է լինում, երբ դեմ առ դեմ հանդիպում ես իրականությանը։ Եվ հավատա, այս նամակը հենց այդ իրականությունն է, որը կարդալու են քեզ համար։ Հանդիպելով իրականությանը դու կզգաս այն սարսափը, որից այնքան վախենում ես, ու քո հանցանքների համար պատասխան ես տալու ոչ միայն դու, այլև ժառանգներդ։ Հենց դրանից ես դու վախենում, որովհետև լավ եմ ճանաչում քեզ։ Քո անգրագիտությունից չեմ խոսում, որովհետև դու լավ գիտես, որ անգամ ստորագրել չգիտես, ուր մնաց կարդալ, չնայած որ ջանում ես թաքցնել։ ԵԿՄ-ում հավաքված նախիրը ընդունակություններից ու արժանապատվությունից զուրկ է, որովհետև քեզ նման ապուշին անվանում է զորավար։ Սակայն դու երևի տեղյակ չես, որ այդ նույն նախիրը քո հետևից հայհոյում ու ծաղրում է։ Ինչ ես կարծում, ցավելու են, երբ դու սատկես ու հեռանաս այս կյանքից։ Հավատացնում եմ, որ քո գերեզմանին միզողները հերթ կկանգնեն և ծայրն էլ չի երևա։ Քո կյանքը շարունակվելու է վախի ու սարսափի մեջ, որ երանի ես տալու մեռելներին։ Գալու է այն ժամանակը, որ պատանի եռասերունդ երկրապահներն իրենց մատներով են ծվատելու ոչ միայն քո աչքերը, այլև ոճրագործ ժառանգներիդ լուսարձակ աչքերը նույնպես։ Առյուծասիրտ գյումրեցիներին էիր շնորհավորում, մոռանալով, թե 1994 թվականին Մարտակերտի ճակատում Էջմիածինցի քո յենիչերները ինչպես էին գյումրեցիների հրամանատար գնդապետ Վարդան Մալյանին խոշտանգում, մոռանում ես, որ քո հրամանով էին խոշտանգում մասիսցիների լեգենդար հրամանատարին, հոկտեմբերյանցիների առյուծ հրամանատարներին, Վեդու և Երևանի գումարտակի առյուծ տղաներին ականապատված դաշտերում ոչնչացրեցիր, հիմա էլ սուրբ ես ձևանում։
Երևի հիշողությունը դավաճանում է 1994 թվականի ապրիլին թափ Կարակոնլի գյուղի գրոհի ժամանակ արթիկցիների ու գյումրեցիների սպանդը։ Անհամար դիակները միայն քո շնորհիվ եղան, որովհետև դու էիր, որ Փարիսեցու նման թիկունքից ոչնչացնում էիր առյուծասիրտ տղաներին։ Եռամսյա հավաքով բերված հազարավոր մարդկանց մարմինները քո ձեռքով գերեզման իջան։ Տիկոս, դու միշտ շակալ ես եղել, անգրագետ ու ոճրագործ, խոսել պատերազմի հաղթանակներից, դու անգամ իրավունք չունես։ Ինչ ես կարծում, 5-րդ կամավորական բրիգադում բոլորը քեզ նման անգրագետ ու տխմար են եղել։ Հիշիր, որ այդ բրիգադի տղաներից շատերի հուշատետրերն ու օրագրերն իմ ձեռքին են։ Եվ ես խոստանում եմ, շուտով կհրապարակվի ամենը, եւ այն ժամանակ այդ առյուծասիրտ տղաների ժառանգները, որոնք կարոտ մնացին իրենց հայրերի գուրգուրանքին, քեզ հետապնդելու են ամենուր ու հալածելու են քո 7 պորտը, մինչև վերջնականապես ջնջվեք աշխարհի երեսից։ Երևի ձերդ մեծությունը չի հիշում, թե ինչպես էին մարտադաշտում էջմիածինցի ենիչերները բռնաբարում ոչ միայն գյումրեցի բուժքույրերին, այլև բրիգադի բոլոր կանանց։ Իսկ սակրավոր Աբելի մասին երևի հատուկ հիշեցում է, հա հարկավոր, որին խոշտանգեցին բոլորի առջև։ Կապիտան Գրիգոր Առաքելյանի հանդեպ գործած ոճիրն աննախադեպ էր, որ անգամ Բաքվի բանտերում չի իրականացվել։ Ազատամարտիկներին խոշտանգելով ու սպանելով չբավարարվեցիր, անցար արշալույսի բնակիչներին ու էջմիածինցիներին նույնպես։ Ինչ ես կարծում, այդ ոճիրները այդպես հեշտ ես մարսելու։ Միջազգային դատարանում պետք է քեզ դատեն որպես պատերազմի հանցագործ եւ չկարծես, թե քեզ կպաշտպանի քո գերագույն գլխավոր հրամանատարը, որովհետեւ ինքն է քո դատավճիռը ստորագրելու։ Ոչլոտ ու անլվակավոր Վազգենի ուրվականն անգամ քեզ չի փրկելու, որովհետև նրան էլ գյորից հանելու են ու գնդակահարեն, եւ այն 3 տոննա բետոնը, որը լցրել եք նրա գերեզմանի վրա, անգամ դա չի փրկելու իրեն։ Ջանքերդ իզուր են խելացի երևալու համար, որովհետև մոռանում ես, թե ով ես եղել դու։ Ոչ Գոր Վարդանյանը քեզ կփրկի, ոչ էլ քո անիմաստ հուշագրերը, որոնք ստորագրում ես տարբեր նախարարությունների հետ։ Բոլորը լավ գիտեն, որ դու ոչինչ չարժես, ուղղակի ժամանակն է, որ գովքդ երգեն ու մեծարեն որպես մեծություն։ Սակայն հավատացնում եմ, որ նրանք էլ հենց առաջինն են լինելու, որ քարկոծելու են քեզ սրբապիղծ անառակի պես։ Իսկ գերագույն գլխավոր հրամանատարդ լավ գիտի քո գինը, որովհետև դու ծախվում ես ինչպես էժանագին մարմնավաճառ։ Նա ոտքերն անգամ վաղուց սրբել է քո վրա եւ քեզ դարձնելով կիսամարդ օգտագործելու է մինչև վերջին խազը։ Ինչ է քո կարծիքով Ազատիչը չգիտի, որ երկրապահում քեզպես էժանագին ծախվածներ են հավաքվել։ Մեդալներ շնորհելով ու ուխտագնացություններ նախաձեռնելով առաքել չես դառնա, որովհետև քո առաքելությունը տեսել ենք հազարավոր խոշտանգված ազատամարտիկների աչքերում, որոնք քո դաժանության զոհը դարձան, հազարավոր որդեկորույս մայրերի սրտերում, արշալույսի գյուղացիների վախեցած հոգիներում, էջմիածնի բնակիչների սարսափած պատմություններում։ Ինչ է, ոհմակապետի քո առաքելությունը մոռացել ես, երբ սարիկի պես նարկամաններին քսի ես տալի քո դեմ խոսողների վրա։ Ինչ ես կարծում, արդյոք չգիտենք կողքդ գտնվող չոբանի շներին, որոնք իրենց հարազատ մայրերին անգամ վաղուց են ոտքերի տակ մատաղ արել, սկսած Շմայսից վերջացրած Լևոն Երանոսյան ու Պուտանկա Գագոն։ Մի մոռացիր, որ նրանք էլ քեզպես դառնալու են փալաս, որովհետև գալու է այդ օրը, իսկ պատասխան տալու եւ հատուցման օրը հեռու չէ։ Քո ժառանգները նզովելու են քեզ, որովհետև իրենք են տառապելու քո գործած ոճիրների համար, հալածվելու են ամենուր եւ ամեն ժամ։ Ու այն ժամանակ 1000 երանի կտաս Անդր Շիրիմյան մեռելներին, կփնտրես մահդ ու չես գտնի այն։
Երբեմն մահն ավելի լավ է, քան դժոխային կյանքը։ Պատահական չէր քո նշանակած պատանի երկրապահների հրամանատարը, որը մանկապիղծ է ու բռնաբարող, ինչպես Շմայսն ու Պուտանկա Գագոն։ Ինչ ես կարծում, հանրությունն արդյոք չի իմանալու, թե ինչպես ես քո քարտուղարուհուն բռնաբարել, արդեն քանի տարի նա զոհ է դարձել քո ձեռքին։ Իսկ քո կին Նազիկ Ամիրյանը ավելի մեծ հանցագործ է, քան դու։ Դրա համար ձեզանից միայն ոճրագործ ու արյունախում հրեշներ են ծնվում։ Չհաշված այն երկու արյունախում հրեշներին, քաղաքապետ որդուդ և դատավոր դստերդ։ Երևի լսած կլինես, որ պտուղը ծառից հեռու չի ընկնում, արտահայտությունը։ Հիշեցնեմ Աստվածաշնչից մի քանի տող։ Այն ծառը, որ լավ պտուղ չի տալիս, կտրվում և կրակն է նետվում։ Ուրեմն իրենց պտուղից կճանաչեք նրանց։ Լավ ծառը լավ պտուղ է տալիս, իսկ վատ ծառը վատ պտուղ։ Լավ ծառը չի կարող վատ պտուղ տալ, և ոչ էլ վատ ծառը լավ պտուղ։ Միթե փշից խաղող կքաղեն կամ տատասկից թուզ, իրենց գործերից կճանաչեք նրանց։ Այնպես որ դու անպիտան պտուղներիդ հետ միասին դառնալու եք գեհենական կրակների զոհը։ Կրակներով պետք է մաքրագործվի այն ամենը, ինչ թողել եք դուք։ Պատանի երկրապահներին զոմբիացնելով փորձում եք դառնալ նրանց համար աստվածներ, սակայն մոռանում եք, որ տիեզերական օրենքի համաձայն ամեն ինչ վերադառնում է ետ։ Թմրամոլ սարիկների ու հարթաուղեղ դևրիկյանների շնորհիվ փորձում ես քո փառքն անսասան պահել, որովհետև ունակ չես տեսնել և լսել քեզ շրջապատող մարդկանց։ Տիտղոսներն ու սուտ լեգենդներն այրվելու են, և դու կմնաս պատմության մեջ որպես ոճրագործ ու մարդասպան։ Մի մոռացիր, որ հենց այս նամակը դառնալու է այն ապացույցների վկան, որով սերունդները կնզովեն ոչ միայն քեզ, այլև քո ժառանգներին, զավակներին ու թոռներին։ Այն հետագիծը, որ դու թողեցիր հաջորդներին, հանգիստ չի տալու հավիտենից հավիտենիս։